Արդյո՞ք ծեսի ժողովուրդ ազգային ժողովական բևերի ծավալում այսօր հյուրընկալել ենք մի շատ հետաքրքիր մարդու քիմիկոս քիմիական գիտությունների տեխնազու Հայաստանի կառավարիչների միության նախագահ Բնապահպան Մարտ օֆ իր ցանկի մեծ մասը կարող ենք ասել ամբողջ կյանքը նվիրել է Հայաստանի բնության պաշտպանությանը բնապահպանական շարժման ու պայքարին ը պարոն Հակոբ Սանասարյանին ես նույնիսկ հիշում եմ պարոն Սանասարյանի ելույթները 88-ի արցախյան շարժման ժամանակ, ազատության հերապարակում, Ղարաբաղ կոմիտեի հանրավակների ժամանակ։ Եվ այսպես Հակոբ Սանասարյան, բարև ձեզ, շնորհակալ ենք մեր հյուրերը ընդունելու համար եւ բարձր է որ այսօր իհարկե պիտի զրուցենք ամուլսարի մասին, որովհետեւ մնապահպանական team-1 խնդիրը այսօր հենց ամուլսարն է ըհ inns mut empeci to powerությունը որ Արցախը հանձնելուց հետո այս սերիկաները հիմա բռնվել են Հայաստանը որպես պետություն կազմականդելու իր բանագով իր տնտեսությամբ եւ նաեւ հայաստանի բնության վերջը տալու եւ պայմանները այնպեսի անելու որ հայ մարդը ստիպված լինի կամ լոքելի երկիր է կամ առողջական խնդիրներ ունենալու պատճառով վերանա այս հողակտորի վրա, որովհետեւ այլ կերպ ես չեմ կարող մեր մեքենաբանել այն ինչ տեղի է ունենում ամուսարի շուրջ։ Եվ Փաշինյանը իշխանության գալու օրոք արդեն սկսեց խոսել այդ խնդրի շուրջ, սկզբում իհարկե կոսում էր, որ հանքը չի ծածվի, մենք ցույց ենք տա եւ այլն, որովհետեւ դեռ կարիկուներ ժողովրդի սատարման է, իշխանության գալու համար, իշխանության գալուց հետո կամած կամած սկսեց արդեն սելակը թեկել դեպի հանքի ծածում եւ հա ընտրեմ վերջերս իմացանք, որ կառավարությունը արդեն ռուսագիր է ստորագրել Լիդիանի հետ եւ եվ, Եվրասիական բանկի հետ ռուսական կապիտալով բանկ, որը որ ներդրումներ պիտի կատարի, իսկ կառավարությունը իր 12.5%-ով մասը 12, պիտի ունենա այս հանցավոր ստոր գործարկից։ Պարոն Սարասարյան, ես կուզեի խոսենք այսօր հնարավորինս պարզ լեզվով, ժողովրդի համար հասանելի լեզվով առանց բարդ ինչոր տերմիններ օգտագործելու, որբիսի հասարակ հայ մարդը հասկանա թե ինչ ական է դրված armul sari hankitak եւ ինչ ահա որ աղետի մենք կ ականատես կլինենք եթե հանգը գործարկվի խնդրեմ իրոք եթե ծեր խոսքը լսելուց հետո կթասեմ որ Նիկոլ Փաշինյանը Սրբորիին կատարում է այն ինչ որ նա մտքում կար ովքեր նրան հիշում են այս տանկում ընդհանորեն մեկ անգամ եմ տեսել 18 թվին մի փակnistum Ու վերջ։ Բայց եթե որ նա Բլեյանին աշխանեց, եթե որ նա Բաքու գնաց, ես նրան ընդամենը ատում եի, բայց եթե որ հեռուստաէկրաններին Երևացի նրա 4 զաբակների լուսանկարը եւ նրա շատ ծրագրված ելույթները Հայամետ եւ Մարտաշիրական եւ մտածեցի, որ ես հիմարաբար սխալ եմ եղել, այս մարդը շատ լավ մարդ է։ Ուրեմն եւ փաստեն մոլորվեցիմ։ Չնայած որ եթե հիմա ճասիեմ ես քնյարկելեմ ոչ, բայց Նիկոլ Փաշինյանը կարող եմ ասել նա համաշխարային կառավարությունի մարտի, ասում են Ադրբեջան, Թուրքիա նպատակը հետեւյալն է, որ պետությունները չպետք է իրարից բաժանվեն սահմաններով, պետությունները չպետք ունենան ազգային բանակ, եւ ամենիցը նաեւ այնպես աւիրել, որ հետո վերականգնել հնարավոր չլինի։ Իհարկե կա նաեւ Ես նաև ասեմ, որ իրոք շատերն են ասում, որ կա Ռուսաստանի ցար գեր պետրոսի մեծի Հայաստան առանց հայերի, և դա այնքան ակնհայտ է եւ կախ անկախ այնուհետեւ ինչ կուսակցություն եւ ինչ անձ, անձ ղեկավարել ռուսական կայսրության առաջի աթոռը, նույն քաղաքականություն է տարել։ Այո, Լաբանով-Ռաստովսկու հայտին կարխոսը մեզ հարկավոր է Հայաստան առանց հայերի, նամնուժն է Արմենիա, բեզարմյան։ Եվ այդ կարկախոսի հետեւ օրականը եւ Նիկոլ Փաշինյանը եւ Նիկոլ Փաշինյանը նրանց հավատարիմ ծառան է։ Եվ ինքը իր գործը անում է նա ընդհանրապես ամոթանք, խիղճ, նույնիսկ իր զավակներին չխացում։ Այսինքն կան նպատակ, հերապողական նպատակ։ Եվ այս ճանապարհով նա գնում է Եթե դուք ասացիք, որ Արցախը հանձնելին, մենք Արցախը չենք հանձնել կներեք։ Չէ, հանձնել ես նկատի ունեմ այն դավադիր պատերազմը, որի արդյունքում այն ու ամենայնիվ Արցախի 75% -ը հիմա վերահսկում են Թուրքերը, Ռուսները ու Թուրքերը միասին, Արցախից մնացել է մի փոքրիկ կտոր, եւ այդ դավադիր պատերազմի մեջ Նիկոլ Փաշինյանի ամ միջական մասնակցությունը գործուն մասնակցուն է այդ պլաների վերելակային նրա պլանները որն ամշակեց Դուշամբեի Վերելակում Ալիևի հետ եւ հիմա կատարում է Լավրովյան պլանի կետերը մեկը մյուսի հետ։ Այո, դին հաճեց 20-25 գլխորգես բացահայտվեց եւ հետագայում ապրելի տեսանելի դարձա, որ իրոք այդ պատերազմը եղելա ծրագրված պատերազմ Եվ բան արդեն թե ինչ ավարտ բաթի ունենա։ Եվ այդ խոսել, այդ մասին իհարկե ես չեմ ուզում խոսեմ։ Իսկ ինչ վերաբերվում ամոնսարիին փայստըենսա Հայաստանի մի հսկայական շանգվածի տարածքի դա ոչինչացումն է։ Դա ինչ է։ Ուրեմն ովքեր որ, որ աշխարհ գրուսուն գիտեն կամ կարող են քարտեզին մոտենալ, նայեք դարբ արփա եւ որոտան գետերը եւ որտեղ են հոսում ինչ են вороգում, ինչ հوغատարածներ եւ դրանից հետո գալիս ենք Սեվանալիչ, քանի որ այդ տարածքի ջրերը, ուրեմն քեչուտի եւ սմանդարյան ջրամբարներից նաեւ հոսելու է Սեվանալիչ եւ լիդյաննել շատ անկեղծորեն գրելա որ այո զգալի ազդեցությունն է ունելու Սեվանալիչ վրա։ Ուրեմն ուզում ասելու որս, իրոք հայաստանի ողնաշարը ջարդելն է։ Այդ նշանակում է Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը նրանք լավ ճանոթ են քնտրին, քան գլխավորապես LRD քնտրի քննարկման ժամանակ։ Այդ ցույց տվես, որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ տեղյակ է, թե այնտեղ ինչ է կատարվում։ Ուղագնա տքած ունի այդ քնտրի վրա։ Եվ այս առումով մեր անելիքը ինչ պետք է լինի։ Ես սուղակի դիմելով հիմնարձ երնարկությունների ղեկավարներին, որ իհարկե նրանք պետք է իրենց հիմնարկներում կոսմակերպեն, ամուսարի, հանքավարի քննարկում։ Քանի որ ինչքան որ համացանսը դա տարածում է, սա ուրիշ խնդիր է, ուրիշ բան է, որ տարբեր բնագավառի մասնագետներ, տարբեր, ոչ թե միայն այսինքնպես իր կա բան, քիմիկոս եւ այլն տարբեր և քաղաքագիտական, գիտ բնակավայրի մասնակեր, իրավունքի բնակավայրերի մասնակետները, անկախ նաև, նաև ամենակարևորը տնտեսագիտություն։ Կան որ երբ որ մենք խոսում ենք էկոլոգական խնդիրների մասին, պետք է մենք ընդհանրապես այդ մասին նռենք, ոչնչանում է Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ընդհանրապես այս մասով էլի, ինչ որ կա։ Եվ առաջի հերթին, ուրեմն, երկրագործություն, անասնապահություն, մենք կօգտվում ենք հսկայական քանակությամբ, տեսեք, այդ երկու գետը, Արփա եւ Որոտանը, մոտարած 1.5 միլիարդ խորանարդ մետր ջուրի տարեկան հոսքա։ Հիմա ինքները, տեսեք, դրանք աղտոտվում են ցաներ մեթաղներով եւ ռադիոակտիվ տարրերով, սնդիկով։ Այսինքն ի՞նչ որ այնտեղ կա։ Դա դառնալու է ոչ միայն օգտագործման համար անպետք, այլ նաեւ խիստ վտանգավոր, որ հետո է դառնալու է մեծան ահբրուներից համակելու ահբրուներ ընդունավորվելու եւ տնտեսագետները շատ լավ գտնի որ այդ 1.5 միլիարդ ասեցիք անոնք որ ընդհանրապես ճարագրությունում եւ մյուս հարաբերակումներում ակադեմիական նրանց խոսքը տարբեր է լավ ընդունենք 1 միլիարդ 400 հազար 1 միլիարդ 400 միլիոն խորար մետր կամ 1 միլիոն միլիարդ 400 միլիոն 300 միլիոն խորանարդ չուր։ ეგեք յուրաքանչյուր լիտր ջրին թող տնտեսագետները որևէ արժեքտան։ Ու տեսեք միայն այդքան ջրի կորուստը, ինչքան է տարեկան ըստում վնասը, տնտեսական վնասը, ինչ վնաս է տալու այդ հարյուրավոր աղբորների կամ ծամակոմը կամ հոսպիտալի դառնալը, հոսքի պակասը կամ թունավորումը, ինչ է տալիս, օրինակ նրանք իրենց նախագծում գրում են որ հանկարծակի շահագրգռելու դեպքում ստոր երկրալ ջրերը, ներքի ջրերը իջնելու են ոչ 60 մետր, ոչ 60 մետր, պատկերացնու՞մ եք։ Եվ անթերապիսիտ գա հետո նայվ Սեվանալիճը, որը մնա աստորին ասում է՝ «Հա, mec a կոնսենտրացիա գթությունը քիչ է, չի ազդի, այդ ո՞վ է ասում»։ Կան նյութեր, որոնք շատ փող կր աննշան հատկություներով օձում են քենթանական գլխարտպես ցեփնաշխարի վրա եւ նաեւ պետք է իմանա որ Սեվանալիչը դա խմելու վչրի որակի ջուր է եթե պետք է օգտագործվի այո ես հիշում եմ հայտնի քաղաքական գործիչների արտահիտությունները որոնք ասում էին որ եթե 20-րդ դարում պատերազմները առաջացել են նաֆթի պատճառով էներգառեսուրսների, հա, ապա 21-րդ դարը լինելու է ջրի համար մղվող պատերազմների դար, որովհետեւ երկրագնդի վրա ջրի ապահարների սպառման հետևանքով որոշ երկրներ խիստ կարիք են ունենալու եւ մեր հարևան երկիր Ադրբեջանը եւս այդ խնդրին հիմա առերեսվում է, բավական է նշել, որ այնտեղ արդեն և, երաշտի դեպքեր են գրանցվում վերջի այս տարիների ընթացքում եւ Արցախի գravel-ը նրանց համար կարեւոր է նաեւ այդ առումով հենց Սարսանգի ջրամբարը եթե հաշվի առնենք եւ այլն։ Հայաստանը բնական ջրով հարուստ երկիր է եւ սա մի հարստություն է, որ մենք բնությունը ապարքել ենք, նավթ չունենք, բայց գոնե այս մի հարստություն ունենք, հիմա դա էլ ենք ուզում վերացնենք։ Ինչ վերաբերում է Լիդիանին ապա ասեմ, որ դա մի շատ կասկածելի ընկերություն է, որը ավֆշորներում է գրանցված եղել, կարծեմ Կիպրոսի, եւ որը ֆորց ունի, որևէ ֆորց ունի հանկերի շահագործման, ընդհանրապես ֆորց ունի եւ Ամେկանীয় երկրներում փորձել է ահանգերի շահագործմամբ զբաղվել, այդ թվում նաև մեր հարևան Վրաստանում, այնտեղ արկելվել են նրանց դாணել ևիև ինչքան գիտեմ այնտեղ կան թուրքական նաև կապիտալի բաժնե մասեր և մենք ստույգ տվյալներ ունենք մենք ազգային ժողովարական բևերը սա ուզում եմ մեր հայրենակիցներին ևս մեկ անգամ շեշտել պարոն Սեֆիլանը սրա մասին առիթ ունեցել է խոսել որ բոլորովին վերջերս նախկին բարձրաստիճան հայ պաշտոնյա որը վերջերս ղեկաց իր աթորը Լիդիանի ունեցած իր բաժնե մասը վաճառել է Ռուբեն Վարդանյանին։ Դա նշանակում է, որ Ռուբեն Վարդանյանը, նույն ինքը Թաթար Ռուբոն, հիմա Լիդիանի բաժնե մասի սեփականատեր է եւ ուղիղ շահագրգռվածություն ունի այս հանքի շահագործմանը Փաշինյանի ղեկավարած ThaiFi-ի հետ մեկտեղ բացի դա ուզում եմ ասել որ ամուլսարի հանքի շահագործման վնասակարության մասին կան բազմաթիվ իզրակացություններ դերևս խորթային տարիների Եվ նրանք նշել են, որ դա խիստ վնասակար է եւ հանքը նպատակահարմար չի շահագործել եւ ռադիոակտիվ նյութերի, պատճառով ցիանիների եւ այլ եւ այլ ծանր մետաղների եւ այլն։ Այսինքն խորթային միուսյան 50-ականների նույնիսկ այդ հետազոտությունները կան, հիմա սրանք այդ ամեն ինչը մոռանում են։ Լիդիանը ներկայացրել է իր այսպես կոչված эксպերտային բաները եզրակացությունները, կառավարությունը ճանելով սեփական հետազոտություններ, հիմնվելով Լիդիանի ներկայացրած տվյալների վրա, կայացրել է այսպիսի որոշում։ Այս ասածը ես միայն բավական է, որըսի մեր ժողովուրդը հասկանա որ մեր աճկերի առաջ տեղի է ունենում պետական հանցագործություն, պետական դավաճանություն, որը որ, -որ ազգային ժողովորական բևերը ոչ մի դեպքում թույլ չի տա եւ մեր ժողովրդի զգալի հատվացի հետ միասին մենք գլուխը կջարդենք այն են մարդկանց ովքեր կփորձեն նման դավադիր գործարքի արտյունքում աղտոտել մեր բնությունը եւ մեր ջրային աշխարհները։ Ինչ ունեք ավելացնել։ Ես գիտեմ օրինակ գندեվազ գյուղի հողերն են գնել լիզյանուն որ ցիանիդի ցիանի հարթա որը մնացականը առաջի դեպքը իհարկե արշուտում էր փորձում անել որ հանքահարը միանգամից վերամշակել ցիանիդով սա օրինակ եվրոմիացյումն ծավալը արկել կետը բաց որ ցիանիդով իսկ եթե լիզյանն դա վերամշակեց եւ հաշվի առնելով հայաստանի հանրապետության Պաշտոնյաների գործելակերպը որ եղելա նրանց նابس հայրենիքի ապագան համարյա չի հետաքրքրել հավանաբար կաշարկ կամ յուրիշ բան եթե դա ճիշտ է ուրեմն մենք ունենենք բազմատիվ եւ բազմատիվ հանքերակումներ որտեղ ոսկու պարունակությունը կա մեծը օրինակ լիդիանում եթե 100 բանա 90 միլիոն խորանարդ տոննա հանքակարի մասին է խոսքը մեր անց հաշվետվություններից մեկում գրված է որ հանքաքարի 62% -ում ոսկու պարունակությունը 150 մլգ-ից պակաս է մեկ տոնայում եւ այս տեսի բան երբ որ ուրիշ երկրներում 12 գրամ մեկ տոնայում 8 գրամ մեկ տոնայում 5 գոնե այսինքն սա հայաստանի ընդհանրապես բնաչն ջունն է եւ դա նաեւ տեսեք շատերը ասում են որ մեր բանակը պետք է ուժեղանա պետությունը պետի հարստանա, բայց եթե մենք փաստացիին թեգոս թե, թե դեվագի ճանոթանում ենք, տեսնում ենք այդպես չի։ Նախ առաջինը շատ պարզ որ բոլորին հայտնի է, մեր օրենք նորում գրված է, որ հանքարդյունաբերության զբաղողները հանքային թափոնների համար ոչինչ չեն վճարում։ Օրինակ, Լիդիանի համար մի անգամ հաշվեցի 12 միլիարդ դոլար միայն թափոնների համար, միտեղ ավելի 14.2 Եվ դրա հետ մեկտեղ տեսեք, ուրեմն երբ որ ընդեր կոկտագոլսման պայմանագիր են կնքել, այնտեղ գրված է ամբողջ շահույթը լիդիանի սեփականությունն է։ Տեսեք, այլ նաև կառավարությունը ես ես անգամ պատի ասեմ, ես միշտ կարծում եմ այդ կառավարությունն ցասքում է նաև լիդիանի կերտիկները

Ընդհանրապես 1 տոննայի համար 400 գրամ։ Ինչու է գրում դեք, այսինքն 100։ Կառավարությունը տեսրուքին ցེད་ պայմանագրի ըկնքել 400-ը, ձեր շմագում, այսինքն ներկայացերը ընդհանրապես 100։ Բայց հետակայում նաև པարզվում է, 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 է որ այդ 400 գրամը շատ փոքր է։ Քանի որ հանքակալում մեծ քանակությանն է կանոն բազմամիտաղներ եւ գեղորպես ծծում որոնք խշրվում են ցիանիդը։ Եվ օրինակ միայն արշուտում այնտեղ 1 տոննայի համար ծախսվում է 100 կիլոգրամ։ Հիմա դուք պատկերացրեք 90 միլիոն տոննան, մհզմա պատկեք 100 կեսով։ Դեse քանի միլիոն կիլոգրամ կամ տոննա, wann azher nidet ծախսվում։ Եվ հիմա ինձ յորը սա եւ ցիանիդի մասին խոսելուց պետք է ասեմ, որ նայв նրանք ընդհանրապես ցույց են տվել որ 0% նատրումից բանի կապտա թթու ասինքն հասիան է արտանետվելու մտքն որ ասում են որ մինչև 7% հիմա դուք վերսեք եւ բազմապատկեք այդ 7%-ը ինչքան կանի ի խոսքով նախագիծը ընդհանապես քերտիկներուն ի մեջ կոսկումներուն ի մեջ բնապահպանության նախարարությունը այսինքն կառավարությունը այդ ամեն ինչը վերանելու փոխարեն հակառակը ոչինչ չի գրել 840 էջանոց փաստաթղթից ոչ մի վտանգ չի ներկայացել բուսական աշխարհի եւ կենդանական աշխարհի եւ որոնդեւ մանրամասը նկարագրվում է եւ տվել են

Պետք է ուզում ասեմ ընտանիք։ Իսկ հիմա այնտեղ ցունով ծածկած, հա, այնտեղ առայժմ ոչինչ չկա։ Դրանք որ ասում են, հա, սկսվեց հանքը, ինչ-որ մարդիկ ան տարբեր են, այդպես չի։ Եփորինտը գործողությունը ես գսեն՝ նույնը վերականգնվելու է։ Շաշում։ Ինչի մասին է խոսքը։ Մարդիկ չեն ուզում the kill իրենց այսինքն ժողովրդի բողոքները նորից սկսվել են։ Ինչի մասին է խոսքը։ Այո, ազգային ժողովի հավարակամ BVR-ը աշտոնապես հայտարարում է, որ թույլ չի տալու լիդիանի շահագործմանը ամեն գնով։ Բայցかり բոլոր միջոցները մենք կիրառելու ենք եւ ամուսարը մնալու է սար։ Դրանում ովևէ կասկած չլինի։ Մենք մեր երեխաներին եւ թորներին ժարանգելու են կանաչ երկիր, կանաչ տնտեսությամբ եւ ճկնախ բնությամբ։ Եվ որևէ մեկի մոտ ողսրանում կասկած չլինի։ Բոլոր նրանք, ովքեր հիմա այս կամայγκեր պատասխանատու են, առընչվում են այս հանցագործության հետ, լինի դա վարչապետը, լինի դա առողջապահության նախարարը, բնապահպանության տնտեսությամբ, բոլորը կանգնելու են հայ ժողովրդի դատաստանի արչի։ Ես հիմա դիմելով նրանց ուզում եմ ասեմ, քանի դեռ ուշ չի, քելքի եկեք ու մի դրեք ձեր կարիերան, ձեր անվտանգությունը սպառնալիքի տակ, որովհետև պատասխան եք տալու, այսպես չի մնալու։ Մոտենում է այն պահը, երբ հայ ժողովրդը ոդքի է կանգնելու, Արցախի համար, Լիդիայի համար, Ամուլսարի համար, բոլոր բոլոր արիցները պատճառ են հանդիսանալու որ հայ ժողովուրդը սրբելու է այս սրիկանին այս դավադիր այս դավաճան իշխանությանը սրբել տանելու է գնում են մարդկանց գումար են տալիս գندեվազ գյուղի բնակիչներին հողը գնում են որթցյանի այդ ինչ որ հարթավայր ստանան թե ինչ այդ հողը օգտագործեն եւ մարդկանց ասում են եթե քո հող հողը չվաճառես Մեկը կառավարությունը այդ տարածքները Գերակաշահ Գերակաշահ կհրճակի եւ ձերցիդ կառնի այսինքն շանտաժ են անում գյուղացիներին ասում են մեկը այթողը ձերից է տառնելու են կարի հիմա հավազանեւի գոնե ինչ որ գումար կստանաս հասկանում եք ստորության աստիճան է ուրեմն ցիանիտի հրաբարակի հետ կապված մի կետ կա դա պետք է որոտան քետի ցախ ապում լիներ արդեն սկսել էին հանական բայց տեղափոխեցին եւ տեսեք ինչու տեղափոխեցին որը արփագետի այդ կանի շրթունքին որ ճանապարհնա որ ճանապարհը գնում է դեպի Ջերմուկ հենց հա այդ ցույցը որ պետք է լինի 120 մետր բարձությամ ցանի դեպանը որ կա պետք է հայաշակեն դրա երկու մասով արփագետի վտակներն են Պատկերացնեք ինչ կլինի 50 տարի հետո 60 -200 Nütho, 100 տարի հետո այդ վտակները հիշելու են իրենց բուն ինչպես բնության մեջ կա եւ նորից դա բացելու են եւ եթե ծթային դренаժը որը դեր է սկսվեց դա դեเวลոյը եւ ինչպես լարդն է գրում հազարավոր գույց եւ ավելի շատ տարիներ ասինքն սա մեծագուն մի աղետ է ասինքն դա ինտրաբիոս են որ ասում են իրօք Հայաստանը նույնիսկ եթե ասում են որ եթե կտակը հතරկել հայերից, ասենք Պետրոս Մեծի ծրագիրը, դա ես ասեմ, այնական ռուսական ծրագիրը չի, այստեղ կան ուրիշ ծրագրեր։ Կարելի է թո քաղաքացիությունը կարտում, իշխոր մի էթնոս անընդհատ գրում է, որ ինքը ուրեմն ըստ քես վարել Հայաստանից եւ պետքա վերադառնալ այստեղ, եւ դա հայրենի նաեւ քրքիրեն տպում հրատարակում, ايش չի։ Որ ընդհանրապես Հայաստանը, եթե նրանք ուզում են պալիգոն դասնել, Իրենց ել այնտեղ աշխատելու համար էլ պայման չլինի, քանի որ որտեղ գնաս, ոչ անբարի, որտեղ գնաս հանկային փոս։ Հաճո՞ւ է։ Եվ այս առումով ես կարծում եմ վախենալ պետք չի, եւ կարծում եմ առաջինը պետք է արবি հետեւյալը։ Մենք ասում ենք, որ դատարանը լավ չի աշխատում, բայց բոլոր դեպքերում լավ կլինի, որ իրավապահներից մեխանիզմը մտածեն, խնդիրը լավ հասկանան։ Եվ ասենք առաջի հերթին ոչ թե նախարարներին քատիտալ, առաջի հերթին ղեկավարին Նիկոլ Փաշինյանին։ Քանի որ ինքները տեսանք 4 տարիներա մենք տեսանք, որ նա դիրիժոր է, ունի հստակ ծրագիր եւ դրա համարial ասենք ունի իր հզոր տեխնազորը 2-3 անգամ բարձր աշխատավարձով եւ այլն եւ այլն, այս ամենին չանում է։ Սրա համար բացատրություն պետք է։ Ուրեմն ղեկավար պատասխանատուն Ոչ միայն patriazmը հրահրելու եւ պարտվելու է ցրագիրը, այլ նաեւ Հայաստանը ընդհանրապես թունավորելու հայաստանի հողն ու ջուրը եւ ապրելու համար ոչ մի տանի դարձնելու հարցում նույնպես գլխավոր մեգավորը Նիկոլ Փաշինյանն եւ դատանան հայցը պետքանը անունով լինի։ Ուղվածն է այո սա լուրջ խնդիր է ընդհանրապես հանքերը մեր ցածուտ խնդիրներից է ելել Հայաստանում որովհետեւ հանքերի շահագործումը շատ սիրված թեմա է եղել բոլոր իշխանությունների համար և փ քոչարյանի օրոք եւ Սերժիկ Սարգսյանի եւրանց օրոք, որովհետեւ որ նրանք ուղակի շահառուներ են եղել այդ ամենի եւ շատ ծվերային բնակավարը, մինչեւ հիմա մենք չի գիտենք, թե որ հան, հանքի իրական տերը ով է։ Կան ծվերային տերեր, այդ թվում նաեւ բարձրաստիճան ռուս պաշտոնյաներ, արևմտյան երկրներից, անգլիական բիզնեսի ներկայացիչներ, թուրքական եւ այլն եւ մենք որպես ազգային ուժ մեր եւ նախընտրական ծրագրում էինք դրա մասին խոսում եւ դրանից հետո բազմիցս ասել ենք որ հայաստանի բոլոր հանքերը պիտի լինեն պետական սեփականության տակ։ 1 այն հանքերը որոնք վնասակար են պիտի փակվեն, պիտի աուդիտ արվի, PARSE վի հանքերի իրական սեփականատերը ով է վոնսե նա դարձել այդ հանքի տերը, ինչ հանցավոր ճանապարներով է դարձել այդ հանքի տերը, եւ դրանից հետո արդեն կատարվի որոշում, թե այդ հանքը եթե պիտի շարնակի աշխատել, ապա որ մասնավոր ընկերությունը իրավունք կունենա շահագործել այդ հանքը, լինելով պետական սեփականություն, բայց ինչ որ շահագործելու իրավունք ստանա։ <coughs> եթե հանցավոր կերպով է դրա տերը դարձել պիտի պատասխան գրի իսկ վնասակար հանկերը պիտի փակվեն parzapas պիտի փակվեն որովհետև մենք ունենք Ալավերդի տխուր օրինակը ունենք Քաջարանի տխուր օրինակը եւ որ նաեւս հիվանդաց հիվանդացության տոկոսները նույն քաղցկեղի այդ շրջաններում որոնք անգամներ անգամ բարձր են քան մնացած բնակավայրերը Ես պետք է ասեմ որ իհարկե երկու ճանապարհ կա առաջինը ազգայնացնել հանքերը պետականացնել նշանակել որթի եւ երկրորդը ուրեմն Մենք ունենք մի 3-4 կեղտոտ օրենք։ Այդ կեղտոտ օրենքները, պետքա փոփոխություն մտցնել այդ օրենքներում, ինչ են արել հանքարտнавиրությունը, հանցագործ օրեն հանել են հարկային դաշտից։ mm -hmm. Եթե մենք կարողանանք, օրինակ, թափոնները, ինչ են արել հանքային թափոնները օրենքներում mm -hmm. չկան։ Ընդհանրապես թափոն չկա։ Ուրեմն այդ դատարկապարները օրինակ այստեղ առաջանում է մոտ արպես բոլորը միասին ամուսարի 464 միլիոն տոննա 90 միլիոն տոննա հանքակար մնացածը դատարկապարներ որտեղ իհարկե նույնպես այդ բոլոր եւ ռադիոակտիվ տարրերը եւ ցաներ ومتաղներ կան սրան գիտեք՞ն չէ՞ք ու սրան քոճմել լծակույտ է իսկ մնացած տեղերում որտեղ փոչամբարի առաջանում այսինքն փոչամբարը դա այն է որտեղ Հանկարծը երբ որ մանրացնում վերամշակում են այդ որ մնումը սա կոչվում հանկ. կոչ է փոչանք։ Փոչանքը կոչել են անդերքի մասին օրենսգրքում կոչել են տեխնացին, կոչ այսինքն մարդացին հանկավայր։ Սրիկայության ամենակեղտոտ ձև։ Քանի որ առաջինը նա մասնագետները ཐողassem, եթե հանկավայրում կամ որևէ նյութի մեջ պաշարները գնահատված չեն, նախ հանքավայրի կոճվում աշխեն մեզ հիմարի տեղ են տնում պատկերացնու՞մ եք եւ երկրորդը այդ իսկ մյուսը կոճվում է լցակույտեր <th> տափուներ իսկ բնապահպանական վճարների ձուկաչափերի մասին օրենքում ոչ լցակույտ կա ոչ մյուսը ուրեմն նախ այդ օրենքով որ ասի բնապահպանական վճարների ձուկաչափի մասին օրենքում այնտեղ գրված է որ յուրաքանչյուր 1 տոննա Հանքարդ նայերացիան <th> Հայաստանի Հանրապետությունն օնում առաջսկում տեղադրելու դիմաց 1 տոնայի դիմաց վճարել 0 դրամ 0 դրամ Ուրեմն այս սա է եթե մենք կարողանանք նրանք սա անել այս դեպքում լիդիանը հոհիմար չի օրինակ 14 միլիարդ դոլար վճարի պետական գանձարան պետական բյուջե Թափոնները Դա, տեղադրելու համար ես չեմ ասում հողերի, ջրերի, կենտանական բուսական աշխարհին հասած վնասի համար։ Այդ 14 միլիարդ դոլարը մուտի պետական քանչարան եւ երբ որ նրա ոսկին 2.3 միլիարդի արժեք ունի։ Հասկանու՞մ եք, այս տեսի հիմար անկերուսուն գույսուն ունի։ Ըստեղել են իդիալական պայման՝ մի քանի ընտանիքների դեր հարստացնելու եւ այո հաստորեն հայաստանի հանրապետությունը ոչինչ չաշխատել։ Այո, եւ որտեւս այս հեղուսյան բեկակարքի, այո, գաղութային համակարգ է, եւ որ մենք ասում ենք, որ երկիրը գաղութացված է, օկուպացված է, որոշ քաղաքական գործիչներ հեգնում են։ Օրինակ Արամ Սարգսյանը, Արամ Զավենի Սարգսյանը, վերջերս մի հանդիպումներից մեկին մեր խորտի անդամներով մասնակցում են եւ լսեցին, որ նա իր ընկերների հետ խոսում էր, չի մանալով, որ տղաները լսում են իր խոսակցությունը եւ ասեց այդ բևեր գաղութացման խmassինա խոսում, իշ, այշ գաղութացում, ինչ օկուպացիա է։ Հասկանում եք, այսինքն այս մարտի կամ չեն անկալուն, որ Հայաստանը գաղութացված է, կամ լավ հասկանալով ձևեր են ཐապում սեփական գերմաների, սեփական շա դիտական նկատառումներ։ Ես մի քանի բան եկու զեի նշել, մենք նշեցինք ցիանի mass-ին եւ այլ եւ այլն, բայց լիդ այդ ամուլսարը գտնվում է սեյսմիկ զոնայում եւ ett Lidiani zekuitsnerum shema arhestakanoren ichetsrelen in vorpesi tultvutyun astanan en depkum yev vor endeg 7.5 ball yev avel yev avel ayo zona e sa 1 yev 2-rd tjermuka yev amulsare tshnam ughig nshanarutyan tak e manavand verchin seratsumits heto aderbajananakan dirkere el aveli motetsan yev karogh e ughig gndakotsyan yentarkvel vorits heto vnase կերապատկվի։ Եվ երրորդը туриզմը, այսինքն սամուլսարը շահագործել նշանակում է սپانել ջերմոգի туриզմը, այն դեպքում երբ որ գրագետ туриզմը զարգացնելու պարագայում туриզմից եկած եկամուտները եկաց եկաց անգամներ անգամ ավելին կեն քa իրական այլ հանքի ճարաբաստիկ եկամուտները։ Խնդրեմ, ձեր մեկնաբանությունը։ Դե, առաջինը ուրեմն նախ Նիցիանը իր հաշվետվությամբ սկզբից դա իհարկե կոչվում էր, բայց 16-րդ դարին կազմած շմագում, այդոր կա 840-ը այնտեղ գրված է որ շատ սեսմոթեկտոնիկ շատ բար տարածքում է եւ վերջին 100 տարիների ընթացքում այդտեղ եղել են ուժեղ եւ շատ ուժեղ երկարշարժեր։ Ինչ գրեր։ Բանը, это Lard-ը, նույնպես մեгаդրոմն ആണ് նրանց, որ ամեն ինչը չի արված երկրաբանությունը ուսումնասիրված ու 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 չէ եւ ու նա էլ գրում է որ եթե հանքայինը շահագործից եւ քաղաքցիներից քացին նաև ակտիվանալույ է սողանկները դու գիտեք որ դա հայաստանի կարծում եմ երկրորդ ամենախոշոր սողանկային տարածքն է որ իշնում է եթե ամբողջ հերը ող և նաև լիդիան նույնպես ասում է որ քանի որ ընդհանրապես ուսունասիրված չի տարածքը այս սալերի մոտեցած երկրաբանությունը շահագործումը կարող է ելնել նաև հանքային ջրի ախտոտման կամ կորուստի կամ վնասի։ Ուրեմն এস սկա, ուրեմն այդ երկաշարժանության հետ կապված։ Իսկ նախագծում նաև ի՞նչ է գրած հուսանք, որ այդ պայթեցումները եւ այլն եւ այլն ուրեմն տեխնուտի եւ ստանդարտյան չհամարների ապահովների վրա չեն ազնի։ Հուսանք, հուսանք։ Ես պայթեցումները համարել որպես ուրեմն մի բանալի դրական միջոցառումներ բնակցան օգտի, ասում եմ մենք նախ որ դիշերները չեն պայթեցնի որ հังից կնեն եւ երկրորդը որ պայթեցումները իսկ առաջ անփայման բնակցությանը կզգուշացնեն։ Եվ պատկերացնում եք ինչ բան է։ Ուրեմն ինչ վերաբերում է ուրեմն մի բանկա ես չգիտեմ, ես սուղագի լսել եմ, դա փաստատхта ինչի, բայց պետք է ասեմ Երբ որ կառավարության հետ փորձել են ավիշուտ բանկի հետ, երբ որ փորձել են այդ միլիոնը վերել, եւ անտեղ մտա հոգուսն ա եղեմ, որ նորից inherit արդությունը ոդքի պետիկաննի, իասմեն լիդյանի պատասխանտուաշկալոնրիս մեկա, ինչ որ իբր ասելա, բարի բախտաբար 20 տվին պատերազմ եղա, եւ դրանից հետո նույնպես չ եղավ այդ պատերազմը Եթե երիտասարդների մի, մի մասը այնտեղ զոհվեցին, մի մասը ստիպած հիմա կանգնած է Ադրբեջանցիների դեմ, եւ Ձեր մտքում է բնակցությունը այն չի ինչ որ առաչել, այսինքն կա բարեբախտություն մեզ համար։ Ես իհարկե չեմ կարող ասել, ça իրոք այդքան բարյաձուկ սրիկա է։ Ես հաճելի անակնկալ կմատուցեմ ազգային ճարտարապետական բևերը այդ լիջայի այդ պաշտոնյային հաճելի անակնկալ կմատուցի եւ բողոքի այնպես ծույցեր կանի, որ նրանք սրտի կատվածով կվերադառնան իրենց բները։ Ինչ վերաբերում է ቱրիզմին, ծեր մեկնաբանություն ա իշտ քան ቱրիզմի հարցում ընդհանրապես նաեւ, տեսեք, եթե դուք եք տարել ասան, ահա ասում հրափարագոր դրեցին դրեցին այտեղ, չէ՞, դա ջերմոքի հենց ճանապարհի վրա, ուրեմն մոտ ըսկրբից 90-120 մետր բարձություն, քան որ այնտեղ ի միջalous ուրիշ հանքավայրերն կան։ Սովետական միջնորոգումն է, է սիրված այո, հուսամ դրամասին երկու խոսք ասեմ, հետո։ Ուրեմն այդ հսկայական սարը, եթե բացվեց, քանդվեց ու ճանապարհի վրա է ուղիղ գալիս։ Եվ այդ ղարշահոտությունը, այդ նաև հոգեբանականը, նաև այդ ֆոնը, ուրեմն ի՞նչ է։ Մենք այնտեղիցանում են նաև ռադիոակտիվ տարեր։ Եվ դրանով մենք բացասանում ենք ուրեմն ֆոնային կոնcentրացիան ռադիոակտիվ նյութերի։ Եվ մարդիկ հիմա չեն, հիմա դուք գիտեք որ բոլորը չեմ ասի, բոլոր ավելթե պակաս այնպես մարդիկ, որոնք իրենց քաղքի մասին մտածում են, նրանք ունեն իրենց քրփանի դոզիմետրը։ Եվ նրանք գիտեն, այս ո՞ր տուրիստը պիտի քա։ Եվ այս փոշին շնչի, երբ որ շինարարական աշխատանքներ անելուց ջերմոցինները չեն կարողանում լվաց կանեմ տամնեի ինչurasնում որ դրսում որ ավելի քիչ փոշին է ստի լվացի վրա։ Ինչի մասին է, ինչ ինչի մասին է դրանք ամայանալու է եւ առողշարանները եւ ուրեմն զբոսաշրջության այդ կենտրոնները եթե հանկավайը շահագործվի։ Ուրեմն հետեւյալն է որ իրող մենք այսպես մի ցավալի վիճակում ենք։ Անթադրենք որ կա պատերազմ, պատերազմում կա ծշնամի և քո սեփական ուժերը։ Հիմա մեր երկրի առաջի դեմքը, որը իրեն պատերազմի ժամանակ հոր Ժորժը մեր երագուն գլխավոր ժամանատար, հայ ժողովրդի աշնամին նա դա ապացուցել է։ Այսինքն ուզում ասել, որ առաջի հերթին մենք պետք է նրանից ազատենք, բայց այդ ազատման ճանապարհը ես և շատերը հավանաբար անընդհատում եմ որ նրան պետք է ես աշխարհի տանն են։ Դա այդպես շուտ եմ պետք է մտածեմ միանգամից հայ ժողովրդը երկու ծշնամու դեմ կռվելու, պայքարելու հնարավորություն ունի։ Դա ցանկացած ժողովրդի ուժերից վեր է։ Չէ, երկու ծշնամի չի, պարոն Սարասագյան, ես կարծում եմ մեկ ծշնամի է, եւ դա Նիկոլ Փաշինյանն է իր ղեկավարած խունտայով թայֆայով հանդես, որովհետեւ երբ որ Նիկոլ Փաշինյանին մենք հեռացնենք իր աթոռից, ես եթե ասեմ։ Եվ ձևավորենք ազգային իշխանություն մնացած բոլոր ճշնամիների դեմ արտաքին արտաքին ճշնամիների դեմ պայքարը կհեշտանա եւ մենք շատ հանդիս է այդ պայքարը կտարենք հենվելով միջազգային իրավունքի վրա եւ մեր դաշնակիցների եւ ամուսարի թեմայով կարելի թե, է թե, երկար զրուցել բայց ցավոք ժամանակը սահմանափակ է շնորհակալություն ձեզ այս զրույցի համար ես կարծում եմ որ մեր հայրենակիցները լավ ելի լավ ապատկերացրեցին խնդիրը այ եւ այն պայքարը, որը մենք պիտի տանենք, ես ուզում եմ ավարտելով մեր այսօրվա հանդիպումը ասել իրոք ժողովուրդ, ամուլսարը մեր ցասման, մեր պայքարի պատճառներից մեկնելինելու Արցախի բանակի տնտեսության հետ մեքտեղ, ամուլսարը մնալու է սար եւ տեսեք օրինակ կան շատ այլ ուժեր, ովքեր իրենց դիրքավորում են որպես ազգային, չգիտեմ, որպես ժողովրդավարական, արևմտամետ բայց նրանք հիմա ամուլսարի մասին չեն խոսում, այս արցախի վերջին սրացման մասին չեն խոսում, որովհետեւ նրանք սեղմել են Նիկոլ Փաշինյանի Արյունոտ ដավաճան зерքը արտախորթանական այդ ձևաչափով եւ նրանք իրենց շահադիտական նկատառումներով լրում են չեն խոսում այս բոլոր խնդիրների ամասին։ Եվ սա ձեզ համար սիրելի ժողովուրդ, լակմոսի թուղթ պիտի լինի, որբիսի դուք տարբերեք իրական ազգայինը կեղծից, տարբերեք այն գործիչներից, ովքեր իրապես նվիրված են հայրենիքին, իսկ ովքեր որ միայն մանիպուլյացիաներով են զբաղվում, քաղաքական մանիպուլյացիաներով։ Հետևաբար միացեք մեր պայքարին მოտնում է այն բաղძალი օրը, երբ մենք ողողելու են გერმანია հերապარაკները, რად ենք անելու այս დავაჭან სერიკանერին, ზევავորելო են ազგային կառավարություն, որից հետո 1-ը մյուսի հետից, 1-ը մյուսի հետից լուծվելու են մեր բոլոր խնդիրները եւ ամուսարի խնդիրը, եւ բანակի եւ արցախի եւ տնտեսության եւ կրթության եւ առողջապահության եւ այլն։ Շնորհակալ եմ, պարոն Սարսարյան, հույսով եմ, ᱥამერ վերջի հանդիպումը չէր։ Եվ մի այնի փարփետ կասիեմ, եւ այս կորդորեի նախպես հայ մարտա ավելի լավ կնի որ իր հանդեսը եթե համարավոր անցկացնի ջերմոկում եթե այնտեղ առողջարարական եւ այլ քննություններ կան տեղանի դա նույնպես պայքարի ճևերից մեկն է այո շնորհակալություն հաշված ամիսներանց աղջի հարաբերությունը վերածվելու է ցեսս բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևերի youtube-յան ալիքին